Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ ցույց կտամ, թե ինչպես եմ ես ինքս պատրաստում խառը թթուն։ Իսկ դուք բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք իմ հետակա տեսանյութերը։ Գնանք միասին պատրաստենք։ Մեզ անհրաժեշտ է ծաղկի կաղամբ, որը նախորոք դրել եմ եռացրած ջրի մեջ և թողել եմ ամբողջ գիշեր, կանաչ լոլիկ, կաղամբ, գազար, բազուկ, սխտոր և սամիթի կոթեր չորացրած, տափնու տերևներ և հատիկավոր պղպեղ։ Վերցնում ենք տարան, ինչի մեջ որ ուզում եք պատրաստել, կամ իմ նման կարող եք բանկա վերցնել։ Կտրատում ենք անպայման սխտորը, որպեսզի ավելի լավ համը դուրս տա։ Ավելացնում ենք տափնու տերևները, հատիկավոր պղպեղ, մի քանի հատ գազար, բազուկ, սամիթ, կարող եք թարմ սամիթ ավելացնել, նաև կարող եք նեխուրել ավելացնել, ես պատրաստում եմ այնպես, ինչպես մենք ենք սիրում։ Այնուհետև ավելացնում ենք բանջարեղենները, խարը, մի քանի հատ ծաղկե կաղամբ, մի քանի հատ լոլիկ, կաղամբ, լոլիկը բաժանում եմ մի քանի մասի, գեղեցիկ տասավորում ենք, այնուհետև կաղամբն ենք ավելացնում, և կրկին տեղադրում ենք գազարը, բազուկը, շերտ-շերտ, սխտոր, սամիտ, տափնու տերև, վերջում մի քանի հատ էլի տեղադրում ենք ծաղկե կաղամբ, լոլիկ, և ավելացնում ենք աղաջուրը։ Աղաջուրը ես պատրաստում եմ առանձին տարայի մեջ, սառը ջրով, մի լավ խառնում եմ մինչև աղը լուծվի, թողնում եմ նստվածք տա, այնուհետև նոր ավելացնում եմ մեր բանջարեղենների վրա։ 1 լիտր ջրին ես ավելացնում եմ 1 ճաշի գթալ աղ։ Ահա եւ վերջացրեցինք, այժմ ավելացնում ենք աղաջուրը։ Ավելացնում ենք այնքան, մինչև ծածկի ամբողջ բանջարեղենները։ Եթե ուզում եք շուտ թթվի ձեր թթուն, ապա դրեք տաք տեղ, եթե ուզում եք ուշ, ապա սառը տեղ։ Հիմա մի հատ էլ ցույց տամ։ Սխտորը անպայման մեջտեղից կիսում ենք, ինչպես ասեցի, համը ավելի լավ է դուրս տալիս, և ավելացնում ենք մեր բանջարեղենները։
Եվ վերջ, այս մեկն էլ է պատրաստ, փակում ենք կափարիչը և դնում ենք սառը տեղ։ Կարող եք մեծ տարայի մեջ էլ անել, նույն ձև, տարբերություն չկա, կարող եք բանկաների մեջ էլ անել։ Եթե ուզում եք շուտ թթվի, ապա դրեք տաք տեղ, եթե ուշ, ապա սառը տեղ։ Ընթացքում մի քանի անգամ բացում ենք կափարիչը և թթուն սեղմում ենք ներքև, մինչև վերջնական պատրաստ լինելը։ Քանի որ ես դրել էի տաք տեղ, ինձ մոտ արդեն անցել է 1 շաբաթ և մեր թթուները պատրաստ են։ Բազուկը գեղեցիկ գույնը դուրս է տվել, տեսեք, ոչ մի սպիտակ փար երեսին չի առաջացել, եթե ընթացքում բացեք և մի քանի անգամ սեղմեք ներքև, ապա սպիտակ փար չի առաջանա։ Եվ վերջ, սիրելի հետևորդներ, մեր գեղեցիկ, սրսուր և երբեք չփափկող թթուն պատրաստ է։ Դուք էլ պատրաստ եք, զարդարեք ձեր տոնական սեղանները և կիսվեք բաղադրատոմսով։ Բարի ախորժակ բոլորիդ և առայժմ։